Տուրքերի հարցը որ լուծեց, տոկոսադրույքի հարցը ով լուծեց, իրանց եմ։ Իմ համար մի քիչ կա տարբերություն, բայց իմ աշխատանքն է, իմ հացի փողը։ Ինչ անեմ, ես հարցի, ես է անձամբ, ով որ այս հարցի լուծում տա, ես իրան կընտրեմ, որտև այս հարցը վարորդները այսօր ամենաշատ աշխատաուժն է։ Ճիշտ է, ամեն ինչ արտաքին Եթե լուծեն, որտև այսօր վարորդները 120,000 աշխատող վարորդները, այսօր ամենաշատ աշխատող ուժը վարորդներն են, հասկանում եք, էսի մեծ հացի խնդիր է, այսօր վարորդները չեն կանում հացի խնդիր ու ապահովության խնդիր է։ Նայեք, էսի շատ վաղտ է ապահովության խնդիր է, այսօր վարորդը եթե 16 ժամ, 14 ժամ չքշի, ինքը քշի ընդամենը 8 ժամ ու վաստակի նորմալ գումար, պատկերացնում եք վթարները շատ չի լինի։ Երկրի ժողովրդի թալանում են 120,000 հոգի տեղացի, խաբար չի, Սեյրանում ժամը 12 ճանճը չի կարա, ասեն ես որ իրակ ջիմանան, ճանճը ջոգում են, որ է ժամին անցել այս 120,000 հոգի թալանում են չեն ջոգում, տեղյակ չեն, չեն աշխպագում ես ամենի վրա, հարցը սետա, ինչի համար են աշխպագում, սեպական ժողովրդին շտորացնելով թալանում են արա։ 30 տարի թալանում։ Հելեն ես ասում ես թոշակառուն 10,000 դրամ տամ, ինչ պետք է անի, տաքսու վարորդի թալանում են, ինչ պետք է անի, տաքսու վարորդի ինչ անն փողը, ինչ հասկանում փողից, ոնց է թոշակառուն չի հասկանում 10,000-ը որտե ծախսի։ Սաղ ես սարկել ես արա 4 տորքի մարդարա, մենք ենք ընտրեք եզի, կեզ էլ կխցենք դուրս է տեղ խելոք չպայես կեզի, հարցի խնդրին լուծում չտաս։ Ժողովորդն անցնեք եզի, այդ ժողովորդը մենք ենք, իմ տունը 4 հոգ ես, մարդ տունը 4 հոգի, 500,000 ձայն ունենք, կտանք են մարդունը, որ ես խնդիրը գլուծի, չի լուծի գնաց իր տեղաջան, հաջողություն։ Ես ես օտար երկրացում մծել ես երկի սեպական ժողովուրդ ստորացնելով թալանում արա աշկ ես պագում, մատ հարցեր տալ ինչի ման ես աշպագում։ Են է հայկական կազմակերպություն չի։ Սեյրանի վրա ժամը մեկին ճանջս ես գիշերով ասի, տեղակ ես որ ճանջը անց է, տեղակ ես 120,000 հոգի ստորացնում է։ Բոլոր, նայեք, կոչ եմ անում, եթե դուք հայնասեր եք, բոլոր պատգամավորներին կոչ եմ անում, եթե դուք հայնասեր եք, հայ ժողովրդի մասին մտածում եք, բոլոր պատգամավորներին կոչ եմ անում, եթե հայնասեր եք, հայ ժողովրդի, հայ վարորդի մասին մտածում եք, բերեք միասնական, այս հարցի լուծումը տվեք, եթե աթոռի կռիվ չեք անում, եկեք բոլորը միասնական, քիչ աշխատող ուժ չենք, 120,000 հոգի աշխատող, են է տղամարդիկ, պատկերացնում եք տղամարդիկ, այսօր ձեր հայ ազգի տղամարդկանց խաբում են, թալանում են, ինչ-որ կազմակերպություն, են է հայկական կազմակերպություն չի, մեր երկրում, եթե դուք հայնասեր եք նորից եմ կրկնում, բոլոր պատգամավորները միացեք ես հարցին լուծում տվեք, այդ ժամանակ ժողովուրդը կզգա, որ հայնասեր եք, ու ամեն մեկը կզգա, ու ամեն մեկն է կնդրի, ում կուզի, եղավ, այս հարցում լուծում տվեք միասնական, կարում եք այդքանը, խնդրում եմ, կներեք ինձի, որ գոռում եմ, պրոստը ենքան է համպերությունը դար է, էսի հացի խնդիրը, հասկանում եք, ենքան են չարաշահ է, ենքան են խապ է, դրա համար ես սենց ոգևորվում եմ, խոսում եմ, հնես չի, բոլորի վրա գոռում եմ, չէ, կոչ եմ անում, ուղղակի խնդրում եմ, բոլորից խնդրում եմ այս հարցին լուծում, եթե հայնասեր եք, վсё. Ապեր նախքին ներկայաս, դե մենակ նախքին ներկայաս, ժողովուրդ ջան, ես ընտրություններն ա կապված նախքին ներկայի հետ, եթե ընտրելուս ելնեք, ընտրեք այլ ընտրանք աղբեր, հետ է աղբեր, ոչ նախքիներին, ոչ ներկաներին, բրծավ գնա։ Ժողովուրդ, սրանք եկան անդիպլոմ դերասանին, դերասանություն արին, խապեցին, էլի եմ կրկնում, ասի ամեն առաջի բարերը, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, բայց այսօր որևիցե մեկը կա, որ տուգանք չունի,
կիլոներով տուգանք ունի։ Տուգանքի մատերիալ չի։ Այս ժողովուրդը տուգանք խաբեց կապի կավարի մտավ ջերներս։ Նախին ներկա նույնը լետի փոս։ Եկեղեցու, չէ, տեսեք, եկեղեցու հարցը ես մտածում եմ, որպես արտաքին քաղաքականությունից բոլոր հայ ժողովրդին շղվեն, որովհետև այսօր կարող է ստացի երրորդ համաշխարհային պատերազմը սկսվի, շղելու համար իրանք սարքում են այդ շոուն։ Ես քրիստոնյա եմ։ Եկեղեցու հետ կամ ես եկեղեցու ես ոչխարնում եմ ու ոչ բան, ես դա համարում եմ որպես շոու։ Այս ամենը մի քաղաքականացնեք, մենք եկել ենք մեր հարցին շուտ, ոչ թե քաղաքականության մասին խոսել։